Նախորդ առաջարկ հետ կապված արտահերթ խորհրդանական ընտրությունների զարգացումների մասին բազմից ենք խոսել, դա կարծում եմ հիմա չարժե անդրադառնալ, եւ այո, ես առաջարկություն արել եմ այդպիսի, եւ եթե եւ շնորհակալ եմ նաեւ ձեզ եւ ձեր կուսակցությանը, որովհետեւ դեռ այն ժամանակ դուք այդ առաջարկությունը ընդունել եք, եւ եթե մեր խորհրդանական ընդդիմության գործընկերները ընդունեն առաջարկը, մենք կունենանք արտահերթ խորհրդանական ընտրություններ համաձայնեցված ժամկետներում, ինչպես եւ ես առաջարկել եմ 2021 թվականի ընթացքում։ Հարցը անչում, ինչու անել համաձայնությամբ այդ ընտրությունները, որտեվ մենք չենք ուզում անել քայլեր, որոնք դիտարկվեն ի հեճուկսի տրամաբանության մեջ։ Մեջբերվեց սահմանադրության առաջաբանը, նախաբանը հարցերից մեկում, որ մենք ընտրությունները դիտում ենք որպես հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ ընտրությունը գործիք է այդ խնդիրը լուծելու եւ ժողովրդին արտահայտվելու հնարավորություն տալու համար, որ ոչ միայն արտահայտվելու հնարավորություն ունենան մեր այն սիրելի հայրենակիցները, ովքեր հնարավորություն կամ ժամանակ ունեն մասնակցելու կամ կառավարության կամ ընդդիմության կազմակերպած հանրահավաքներին, ոչ միայն նրանք արտահայտվելու հնարավորություն ունենան, այլև հնարավորություն ունենան բոլորը ընտրական տեղամաս գնալով եւ իրենց կամքը արտահայտելով։ Եւ այսպես ենք տեսնում, ելի եմ ասում, արտահերթ խորհրդանական ընտրությունները ինչ է կարեւոր, որ մեր խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերը համաձայնվեն որպես հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ կառավարությունը իհարկե նաեւ քաղաքական ուժերը պետք է լինեն երաշխավորը, որ այդ ընտրությունները տեղի կունենան ազատ, արդար, օրինական պայմաններում։ Եվ ես արդեն հրավեր հղել եմ առաջին հերթին խորհրդանական ընդդիմության ղեկավարներին, եւ ես պլանավորում եմ առաջիկա օրերին հանդիպել, եւ հույս ունեմ, որ այդ համաձայնությունը ձեռք կբերվի։ Արձագանք, պան վարչապետ, նաեւ այդ օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ ձեր արձանագրումը կուզեմ, որ ավելի մանրամասնեք, եւ կիսանախագահական կառավարման անցնելու այդ հայտարարությունը, մենք սահմանադրական փոփոխություններ այս տարի ենք նախատեսում աշնանը, ընտրություններից առաջ, ընտրություններից հետո, մի քիչ բարձաբանեք խնդրում։ Կրկին սահմանադրության փոփոխությունները այնպիսի մի երևույթ են, որ որևէ կերպ չի կարելի անել հայն ի հեճուկս, այլ պետք է անել համագործակցված կառավարության, ազգային ժողովի, հարաբերության նախագահի, քաղաքական ուժերի միջև, եւ ես այդ հարցը առաջ բերելով որևէ կոնկրետ բովանդակություն նկատի չեմ ունեցել, ես նկատի ունեմ, որ քանի որ մենք ունենք իրավիճակ եւ սահմանադրության գործունակության հետ կապված էլ հարցեր կան, եկեք անդրադառնանք եւս մեկ անգամ այդ հարցին, եւ եթե տեսնենք, որ հանրային համերաշխության վերականգնման համար կարելի է օգտակար կլինի այն հոդվածների խմբագրումը, որոնք ընդունվում են ազգային ժողովի կողմից, գնանք այդ ճանապարհով, եթե տեսնենք ոչ, ուրեմն արդեն հանրաքվեի տարբերակով, եթե հանրային քննարկումների մեծամասնությամբ եզրակացությունը կլինի, որ կառավարման կիսանախագահական համակարգը այնուամենայնիվ ավելի էֆեկտիվ է, ելի, այսինքն ես նկատի ունեմ, քննարկումների դաշտը պետք է բաց պահել։ Շնորհակալություն։